Ուզում շնորհավորել ժորի ծնունդը, մեր կայով։ Ժորը մեր կողքինը, մեր հետ, մեր թիկունքին կանգնածը։ Ժոր ջան, ծնունդը շնորհավոր, տղես։ Ու իմացինք, որ մենք միշտ միասն ենք լինելու։ Կարոշեք միասին։ Բեմ արդակը դրամադրում եմ թերևս բոլորին ամենալավը հասկացող մարդում, Դավիթ Համալյան։ Բարև ձեզ, ես երկից մի երկու տող գողացել եմ, այդ երկու տողը չեմ երգում, բայց Երանի են օրը, որ այդ երկու տողը նորից կերգեմ, նորից կարողանամ ասել արդյունքը մերն է, հիմա չեմ ասում։ Երկ տող կրեց, թողեց ինձ մոտ, եթե չգա մինչ առավոտ, կտաս նամակը հորս, դե պատիվ ունեմ, Ի հունեն նա ինձ ասաց, եվ նույն պահին էլ հերացա, այդ ետ չեքա անմահացա։ Կյանքս կտան հայրենիքից, հոգիս աստում պատիվասինց, զրիքս որդուսիս կսեց, մայրենիք կտան։ Ամբարդայաց բարիժը, վերջին խոսքը մինդ մնացը, Իվլիական մասիս մեր, դուք միշտ խոնար այոց սպանել, ապիվում եմ։ Աշեն կողքի, զենքը ուսին, խայլու էր զգում շտավում անպետես, որ կշնամ չէ նկատում մերա։ Այում էի ըստախայքի, նրաց մի սուրհայացքի, թող ծվծվա ես դավաճան դակոտը։ Կյանքս կտամ այրենիքից, հոգիս աստում պատիվասինց, զենքս որդուսիս սերես, մայրենի կտամ։ Ըպարդայաց բարիժովի վերջի խոսքեր մինդ մնացը, Իբլիական մասիցիտես, դուխ միշտովում հայոց սպանել, ապիվում եմ։ Կրակոց տերուշկին պայթում, հետո իչապ կարդվություն, առաջադրանքը կատարված է, Ախ, չգիտեք, ոնց էի ուզում, ատվել։ Կյանքս կտամ այրենիքից, հոգիս աստում պամիվսից, զենքս որդուսիս սերես, այրենի կտամ։ Հմարդայաց բարի ժպի, վերջի խոսքը ինդ մնացը, իբլիական մասիսիտես, դուք միշտ խիզա այոց ապիվ։ Մայրը կանգնած նայում էր մեզ, հասրեց տխուր բավանցանը, նրանք որսիր մեծ մեզ մեզ ապիվ ունեն։ Այրը նսեց կոցքերը մեն, ուղեց հերուն հայաց կրծը։ Ուրեմ էր այդպես էր պետք, ատիվ ունեն։ Կյանքս կտան այրենիքից, հոգիս աստում պատիվասինց, զենքս որդուսի սկսեց, մայրենի կտան։
բար հայաց արի շպի վերջի խոսքեր ինձ մնացը Բիբլիական մասից իդես դուք միշտ զոր հայոց ամեր ապի ուրեն Հաջորդ արդեն մի երկին հասնելը երկու բառ կուզեմ ասել։ Նախ մեզ երբեմն մեղադրում են, որ մենք քաղաքականության մեջ ինչ-որ բաներ ենք ուզում անել։ Ասեմ, դավաճան չսիրելը քաղաքականություն չի։ Եվ դավաճաններին վերջնականապես Հայաստանից հանելը քաղաքականություն չի, և մենք ոչ մեկս քաղաքականությամբ զբաղվելու ցանկություն և ժամանակ և իմաստ չունենք։ Եվ կուզեմ բոլորիս բախտակիցներին և մյուսներին ասել, այսօր պետությունն արձակորդի մեջ է, երեք հիմնասյուն ունենք պետություն պահող, ուզում եմ այդ հիմնասյունները թվարկելուց հետո ծափահարենք երեքին, ծնվող երեխան, ամուսնացող զույգը ու պոստ պահող զինվորը, դա իրանց արժից ապտալ, իրանց միացնենք, իրանք մեր տղեկի հետնորդներն են, բոլոր մայրերին, բոլոր հայրերին մաղթում եմ պինդ լինեք և ինքս էլ դրա կարիք ունեմ, և ես պինդա պետք լինել, եթե մինչև մեր տղեկի կորցնելը մենք իմիջայլուց էինք ապրում, հիմա դատապարտված ենք ապրելու, դատապարտված ենք ապրելու և ուժեք ապրելու և անել են, ինչ իրանք միգուցե չհասցրեցին անել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ իմ տղեկից, իրենց, մորից ու իմ կեսից, բարեկամից, հարազատից և վերջապես արևանից, շնորհակալ եմ ինձ ապրեցնող անհացական ընկերներից, շնորհակալ եմ հաց ու ջրից, օղուքարից, ծիծաղկունքից, կարնամ պտում ծով կանաչից, աշնանք ունեղ խարդավանքից, ծմրան ճերմակ արձատ պայլից, ամրան ճերմ ու շիտակ խահից, շնորհակալ եմ սիրով լեցում, գիշերվախով լրությունից, և ցերեկվա ոչինչ չասով, բայց գործնական լրությունից, շնորհակալ եմ պտության մեջ, նենք խաղացող դերասանից, եի մաստում բարին սպրող, գլուխը կաղ իկա ասկից, շնորհակալ եմ եսը պաշտող,
անշնորհակալ ես ասերից, և ցավի մեջ սերներ դնով ինքնամոռաց մարդասերից. Շնորհակալ եմ ես իմ ազգից, այրենիքից ում այրեզնից. Շնորհակալ եմ օտար կոչվով, այլանեզու բարեկամից. Եվ թշնամու խիստ ծառայով, արագ ձենով աննասունից, ախ չափազանց շնորհակալ եմ ինձ իրենց տակ գիրկ առած, սիրտս իրենց կրծքում պահած, գարնանաբույր չեմ կանացից. Շնորհակալ եմ իմ ապրածից, կորուստներից ու շահածից, իրենց մեղքը հողին հանցնած, ցավն ինձ թողած մեռելներից. Շնորհակալ եմ ես ամենից, ես ամենը հորինողից, ապրել կոչվող փուչ ներկայից, փուչն եմ սիրով լցնող կյանքից. Ժորժան, ծնունդը շնորհավոր, ախպերս, Ժորժան, ծնունդը որ կա մահնում շուննա, որ բաժանի մեզ իրարից, աստված առաջ, ինդեղեք, լավ անգելու։